Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ի ագրեսիայի հետևանքով զոհերի եւ անհետ կորածների թիվը գերազանցում է 210-ը։ Անհետ կորած է համարվում 30 հոգի, նրանցից 2-ը քաղաքացիական անձիկ։ Վիրավորվել է 293 զինծառայող եւ 8 խաղաղ բնակիչ։ Տվյալները Աստանայում ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստին հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Փաշինյանն ասել է, զոհված հայ զինծառայողների աճյուններ կան, որոնք շարունակում են գտնվել միջդիրքային գոտիներում, դրանք մոտ օրերս դուրս բերելու համար պայմանավորվածություն կա։ Փաշինյանի խոսքով պաշտոնական Բաքվի հրետորաբանությունը ցույց է տալիս, որ Ադրբեջանը Հայաստանի ավելի շատ տարածքներ գրավելու մտադրություններ ունի, ինչը պետք է կանխել։ Թեև Հայաստանը Ադրբեջանին է փոխանցել ականաձերծման բոլոր քարտեզները, բայց Ադրբեջանը շարունակում է գերության մեջ պահել հայ ռազմագերիներին, հայտարարել է նա։ Азербайджанское нападение было преднамеренно направлено против гражданского населения и объектов жизненно важной гражданской инфраструктуры. Общее количество временно перемещенных лиц из Гигаркуникской, Вайдзорской и Сюникской областей Армении составило более 7600 человек, в основном женщины и пожилые люди, а также 1407 детей и 99 инвалидов. Порядка 192 жилых домов, 3 гостиниц, 2 школы, 1 медицинское учреждение были частично или полностью разрушены. Было повреждено 7 объектов электроснабжения, 5 объектов водоснабжения, 3 газопровода, 1 мост. Были обстреляны 2 машины скорой помощи, 4 частных автомобиля. Также было обстреляно Кечутское водохранилище. Հայաստանի վարչապետն ասել է, վաղաժամ է համարում ԱՊՀ-ի հապկում դիտորդի կարգավիճակ ստանալու դիմումի վերաբերյալ որոշման կայացումը, որը այսօր բագագատնաժողովի օրակարգային թեման էր։ Պետք է մինչև այդ ըստ Փաշինյանի մի քանի հարցերի պատասխաններ ստանալ։ Արդյոք հապկը ճանաչում է 1991 թվականին հաստատված ԱՊՀ երկրների պետական սահմանները որպես ԱՊՀ հիմնարար փաստաթղթեր, և արդյոք ԱՊՀ անդամ երկրները ճանաչում են միմյանց միջև հաստատված սահմանները։ Հարցը կարևոր է, քանի որ խոսքը հապկի պատասխանատվության գոտու կազմակերպության ֆունկցիոնալության մասին է, նշել է Փաշինյանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Հայաստանին մեղադրել է նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթները չկատարելու մեջ և սպառնացել։ Նա ասել է, թե Հայաստանը չի ապահովում Ադրբեջանի հիմնական մասից անխոչնդոտ մուտքը դեպի Նախիջևան և դեռևս չի դուրս բերել հայկական զինված ուժերը Ադրբեջանի տարածքից։ Եթե այդ կետերը չկատարվեն, մենք այլ ելք չենք ունենա, քան համարժեք պատասխան տալը, ասել է Ալիևը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նաև արձագանքել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, որն իր վերջին հարցազրույցում հայտարարել էր, որ Ադրբեջանը սեպտեմբերին հարձակվել է Հայաստանի վրա, նրա խոսքով հավանաբար միջանցք բացելու նպատակով։ Մակրոնը նաև ասել էր, որ Ռուսաստանն էլ Ադրբեջանի խաղն է տանում տարածաշրջանը ապակայունացնելու համար։ Արձագանքելով Մակրոնին, Ալիևն ասել է, թե չնայած Ադրբեջանի ցուցաբերած բարի կամքին, Մակրոնը հանդես է եկել վիրավորական անընդունելի սուտ և սադրիչ հայտարարություններով։ Աստանայում այսօր նաև կայացել է Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների երակողմ հանդիպումը, այն նախաձեռնել էր ռուսական կողմը։ Միրզոյանի Լավրովի Բայրամովի քննարկումները եղել են խաղաղության պայմանագրի, տրանսպորտային ուղիների ապաշրջափակման և դելիմիտացիայի հարցերի վերաբերյալ։ Եվրամիության տեխնիկական գնահատման առաքելության անդամները Հայաստան են ժամանել նրանք հանդիպել են անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ, քննարկել են առաքելության գործառույթներին առնչվող հարցեր։ Եվրամիության 27 երկրների արտաքին գործերի նախարարները երկու շաբթի կհաստատեն Հայաստան-Եվրամիության քաղաքացիական առաքելություն ուղարկելու հարցը։ Այս մասին հայտնել է Եվրամիության բարձրաստիճան ներկայացուցիչներից մեկը Լյուքսեմբուրգում արտաքին գործերի նախարարների նիստից առաջ։ Քաղաքացիական առաքելությունը կտեղակայվի 2 ամսով հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով Հայաստանի տարածքում։ Եվրամիության քաղաքացիական առաքելությանը վերաբերող հարցերի շուրջ այսօր Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը քննարկում է ունեցել Եվրամիության արտաքին գործերի ու անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հետ։ Նրանք հեռախոսազրույցով քննարկել են առաքելության լիազորություններին, գործունեությանն ու տեղակայմանը վերաբերող հարցեր։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Աստանայում հայտարարել է, թե Բաքուն կտրականապես մերժել է Ադրբեջան-Եվրամիության առաքելություն ուղարկելու փորձերը։ Նա ասել է, թե բանակցությունների արդյունքում որոշվել է Հայաստան ուղարկել 40 հոգուց բաղկացած առաքելություն, սակայն ինքը հետո պարզել է, որ նրանց թիվը 50 է։
Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին հրավիրել է Ռուսաստան հանդիպման։ Պուտինը նշել է, որ կարող են հանդիպման ամսաթիվը որոշել հետագայում։ Նա նաև հայտնել է, որ իրենք ուշադրությամբ հետևում են Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների հետ կապված որոշ իրադարձությունների։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել է, թե Էրդողանն ու Փաշինյանը պայմանավորվել են հարաբերությունների կարգավորման շուրջ առաջիկա բանակցություններն անցկացնել Թուրքիայում և Հայաստանում։ Հայաստանի արտգործնախարարությունը հերքել է Չավուշօղլուին, նշելով, որ նման պայմանավորվածություն ձեռք չի բերվել։ Արցախից մի քանի օր առաջ ժամանած պատվիրակությունը նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ այսօր հանդիպել է նախագահ Վահագն Խաչատուրյանին և ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին։ Ցանկացած քննարկման ժամանակ այս տեղյակ եմ, եթե ինքս էլ չեմ մասնակցում, ապա ծանոթ եմ բոլոր փաստաթղթերին։ Լեռնային Ղարաբաղի Արցախի հարցը միշտ բարձրացվում է օրակարգում։ Մեր օրակարգում այդ խնդիրը կա, մեր օրակարգում չի կարող այդ խնդիրը չլինել։ Ես ուզում եմ, որ դուք ուղղակի սա մասին իմանաք իմ կողմից էլ։ Մեկ անգամ ես ուզում եմ, որ սա արձանագրվի, և մենք ուղղակի լուծման տարբերակը պետք է միասին քննարկենք և մեր քաղաքացիներին կարողանանք հասանելի դարձնենք, թե մենք ինչպես ենք պատկերացնում ապագան, ինչպես ենք ներ։ Ալեն Սիմոնյանի հետ հանդիպումից հետո լրագրողների հետ զրույցում Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը նշել է, որ խաղաղության պայմանագրում պետք է որևէ կերպ ձևակերպվի, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը Արցախի վրա չի տարածվում։ Մենք երբեք դեմ չենք եղել Ստեփանակերտ Բաքու երկխոսության։ Ընդհակառակը 1996 թվականից, որի հետո փաստորեն 96-97-ին Արցախը դուրս մնաց բանակցային գործընթացի մի հատվածից, ոչ թե լրիվության, բայց մի հատվածից, մենք միշտ կոչ էինք անում վերականգնել լիարժեք ձևաչափ։ Հիմա այս ձևաչափի վերականգնումը նույնպես մնացել է մեր օրակարգում, բայց այդ բանակցությունները չպետք է տեղի ունենան միջազգային ճանաչված հարթակից դուրս, ասենք գոյություն ունի մեկ միջազգային ճանաչված հարթակ, դա Մինսկի խումբն է, որտեղ և ԵՀԿ-ի գագաթնաժողովի Բուդապեշտյան 1994 թվականի հարակից մի շարք փաստաթղթերում 95 թվականին հատկապես նշված է, որ Արցախը և բանակցությունների և հակամարտության կողմ է։ Հիմա մենք վերել են այդ պայմանավորվածությունը, որ դա հնարավոր է, Ադրբեջանից ստացել են այդ համաձայնությունը։ Ադրբեջանը ինքը պատասխանում է, որ չի ուզում։ Հետևաբար մենք ինչ ենք ասում։ Տեսեք, Ադրբեջանը ասում է, մենք չենք բանակցելու որպես կողմի հետ, մենք էլ ասում ենք վերականգնվի ձևաչափը, բանակցենք, բայց եթե ինչ-որ մեկը մտածում է, որ բանակցությունները պետք է ստանան այն երանգը, որ աբորիգեն ինչ-որ մի ցեղախումբ, իդեմս Արցախի, պետք է գնա և մետրոպոլիայի կամ մայր երկրի հետ սենց նեղացած, այսպես էլի փոշմանած, այսպես ասենք ժողովրդական լեզով, խնդրի, որ կներես մար երկիր, ասենք Ադրբեջան, մենք այդ ղալատ ենք արել, հիմա գալիս ենք, ներողություն ենք խնդրում, նորից մեզ ընտրե, ընդգրկեք ձեր կազմը, դա չի լինել։ Ալեն Սիմոնյանն էլ լրագրողների հետ զրույցում ասել է, խաղաղության պայմանագրում չի կարող Արցախի մասին որևէ պահանջ լինել, քանի որ տարածքների մասին շեշտումը կարող է անգամ առ ոչինչ դարձնել հնարավոր կնքվելիք պայմանագիրը։ Ադրբեջանը նախորդ գիշեր կրակել է սահմանի արևելյան հատվածում, հայկական կողմը հաղորդել է, որ պատասխան գործողություններից հետո ադրբեջանական կրակը դադարել է, կորուստներ չկան։ Երրորդից 12-րդ դասարանների աշակերտներն այս տարի աշնանային արձակուրդ կգնան հոկտեմբերի 24-ից 30-ը, առաջին դասարանցիների արձակուրդը կսկսվի ավելի շուտ հոկտեմբերի 17-ից, կավարտվի նույն ժամանակ, ինչ բարձր դասարանցիներին։